Բարև ձեզ, առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Մարտի 27-ը թատրոնի միջազգային օրն էր, այն նշվեց նաև Հայաստանում։ Տեղի ունեցավ արտավազդ ամենամյա թատերական մրցանակաբաշխությունը, մրցանակներ հանձնվեցին 12 անվանակարգերում, շնորհավոր ենք մրցանակակիրներին և տեսնենք ինչ կա թատրոնում վարակույրից այն կողմ։ Իմ զրուցակիցը գրող դրամատուրգ Դավիթ Մուրադյանն է։ Բարև ձեզ։ Բարի երեկո։ Եթե մրցանակաբաշխությամբ չափենք թատրոնի կենսունակությունը, ինչ դեր է կատարում մրցանակաբաշխությունը թատերական կյանքում, այսպիսի ամենամյա, կարծեմ արդեն 16-րդ անգամ։ Բավական արդեն երկար տարիներ է, և գիտեք, երբ մարդիկ կյանք են դնում, ապա գնահատության արժանի են, իսկ երբ քիչ թե շատ հետաքրքիր սկսում են, ապա խրախուսանքի արժանի են։ Հավանաբար մրցանակաբաշխությունները այս նպատակը ունեն։ Գիտեք, տաղանդին հաջողություն է պետք, այնպես ինչպես, ասենք, ծառերին անձրև։ Առանց այդ հաջողության, առանց հասարակական ուշադրության կենտրոնում հայտնվելու, տաղանդը կարող է նաև սմքել։ Այսինքն արտավազդը միայն շոու չէ։ Կարծում եմ, որ ոչ, որովհետև ուներ թե նաև այդպիսի շոու լիներ, որ մենք տեսնում ենք զանազան այլ էկրաններին։ Արտավազդը մեկ տարվա թատերական կյանքի հանրագումարն է։ Փաստորեն մենք արտավազդի շնորհիվ նաև կարողանում ենք հասկանալ իմի բերելով, թե ինչ է կատարվում այսօր թատրոնում, ինչ միտումներ կան, ինչ նոր անուններ, ինչպիսի խաղացանք, ինչպիսի ժանրային բազմազանություն և որ թեմաներն են, որ հուզում են և հետաքրքրում են այսօր թատերական գործիչներին։ Այսինքն արտավազդը միակն է, որ պիտի ցուցիչ համարել թատրոնի կենսունակության։ Դա կենսունակության չափանիշը չէ, դա պարզապես թատերական պրոցեսի, մեկ տարվա թատերական պրոցեսի հանրագումարի փորձ է։ Ճիշտ է գնահատում արտավազդը։ Դե արդեն ժյուրի խնդիրներ են և այստեղ դժվարանում եմ իմ գոլեգաների դատավորը լինել, որտեղ ինքս եմ ժամանակին եղել հանձնաժողովի անդամ, բայց այո, այս տարիների ընթացքում բազմաթիվ արժանավոր մարդիկ այդ գնահատությունը ստացել են։ Բայց դերասանի կամ համար լավագույն գնահատությունը իր տաղանդը հնարավորինս դրսևորելու հնարավորությունն է, խաղացանկը, դերացանկը։ Լավագույն երիտասարդ դերասան, լավագույն երիտասարդ դերասանուհի, մի խոսքով 12 անվանակարգեր, դրանց ընտրում է ժյուրին, իսկ ժյուրին ով է ընտրում կամ նշանակում։ Թատերական գործիչների միության նախագահությունը։ Սուբյեկտիվ գործոնը։ Գիտեք, այսպես է, արվեստագետը հետաքրքիր է, երբ սուբյեկտ է։ Նախ, արվեստը հետաքրքիր է սուբյեկտիվ գործոններով, սուբյեկտիվ հայացքով և դրանց արդյունքում ստեղծված հնարավորինս ոսկե միջին օբյեկտիվ ճշմարտությամբ։ Մենք ունենք արդեն դաշտը հայտնի է, ծանոթ են մարդիկ, թատերական գործի գիտակներ, վարպետներ և աշխատելով չկրկնել ժյուրին, Դուք եթե մի անգամ եղել եք, այլևս չեք լինի արտավազդ։ Ոչ թե այլևս չեմ լինի, նախ ինքս կհրաժարվեմ մի անգամից երկրորդ անգամ լինելուց, որովհետև կոռեկտ չի։ Ճիշտ չի։ Պետք է փոփոխություններ լինեն ժյուրիում, բայց կարող է 2 կամ 3 տարի հետո նորից ներգրավվեմ, եթե առաջարկեմ։ Մի այսպիսի պրոզայիկ բան է։ Ժյուրին կարող է ներքին համաձայնության գալ և որոշել, որ լավագույն դերասանը ոչ թե սա է, այլ սա է։ Ժյուրիում լինում են նաև վեճեր։ Իհարկե քաղաքավարության սահմաններում, լինում է նաև կարծիքների բախում, ամեն ինչ որոշում է փակ գաղտնի քվեարկությունը։ Մի ժամանակ իգներդ եք հիշում, թատրոնի հասցեին պեսիմիստական գնահատականներ, թատրոնը չկա, թատրոնը մեռնում է, թատրոնը սպառել է իրեն և մեր իրականության արտացոլողը չի այլևս։ Դրանք հորետեսական զուտ համարել, թե հիմքում կա այն իրականությանը մոտ այդպիսի։ Այդպես է, կան մակընթացության տարիներ, կան տեղատվության տարիներ։ Հիմա մենք որ փուլում ենք։ Հիմա կմոտենամ ես ձեր այդ հարցին, և թատրոնը կենդանի օրգանիզմ է, ու նրա զարգացումները շատ հաճախ պայմանավորված են
հասարակական զարգացումներով, տվյալ երկրի վիճակով, եւ սոցիալ-տնտեսական, եւ հոգեբանական, եւ պատմական, այնպես որ այդ օրգանիզմը ըստ այդ process-ների ապրում է մի օր լավ, մի օր վատ։ Ընդհանրապես, քանի որ այդ մասին խոսք բացվեց, այստեղ գալուց այսօր անընդհատ հիշում էի երևի համաշխարհային գրականության խոշորագույն դեմքերից մեկի Վոլֆգանգ Գյոտեի այն խոսքը, որ եթե ուզում եք ազգ ձևավորել, թատրոն բացեք։ Որովհետև եւ դասական ժամանակներում իսկապես եթե մի քիչ թատրոնի ակունքներին վերադառնանք, հույներն իբրև ազգ ձևավորեցին իրենց թատրոնի շուրջ, որպես մեկ ազգային ամբողջություն եւ դադարեցին միմյանց հետ պատերազմել։ Մինչեւ այդ Իլիականը կարդացել ենք, գիտենք, քաղաքապետությունները պատերազմում էին միմյանց հետ։ Մեկ լեզվի, մեկ արժեհամակարգի, իդեալների ընդհանուր այս բոլորի շուրջ նույն հերոսների շուրջ համախմբվելով իսկապես ձևավորվեց հունական ազգային միասնություն եւ ազգային ինքնագիտակցությունը թատրոնով եղավ դա։ Դրա ինձ առաջին ցավանություններ հող նախապատրաստել։ Ես կարծում եմ, որ հսկայական բարոյական եւ ազգային դերակատարություն ունի թատրոնը իբրև մի ամբողջական գեղարվեստական օրգանիզմ նաեւ հայ ժողովրդի կյանքում։ Եվ այսօր դեռևս մենք թատրոն գնում ենք։ Դեռևս գնում ենք, միշտ դժգոհում ենք, երբեմն ուրախանում ենք, բայց գնում ենք, որովհետեւ այդ անհրաժեշտությունը ունենք տեսնելու այնտեղ ինքներս մեզ կամ գոնե մի քիչ կյանքից ավելին եւ անընդհատ հասկանալու թե ով ենք մենք այսօր, ինչ ենք անում այս աշխարհում։ Ես էլ Վոլտերին հիշեմ։ Եթե ասելու բան չկա, միշտ էլ վատ են խոսում։ Մոտ է այս արտահայտությունը կամ այս թեւավոր միտքը մեր թատերական իրականությանը։ Գիտեք, սովորաբար ես խուսափում եմ գնահատականների ծայրահեղությունից, լինի դրական թե բացասական, հա, որովհետև ծայրահեղությունների մեջ ճշմարտությունը միշտ էլ կիսատ է արտացոլվում։ Միշտ, սովորաբար։ Եվ իհարկե մեր թատերական process-ում այսօր այնինչ մենք ունենք մեր թատրոնում, ամեն ինչ կարող եք գտնել։ Կարող եք գտնել եւ տաղանդավոր բեմադրություններ, կարող եք գտնել շարքային բեմադրություններ, սա նորմալ է։ Այլ բան է, որ գուցե մենք այսօր այսպիսի պատմական կենսափորձ ունենալուց հետո վերջին 20 տարիների, որը բավականաչափ լուրջ կենսափորձ է, այդ 20 տարիների մեջ խտացված է հսկայական եւ հոգեբանական կենսափորձ եւ պատմական կենսափորձ։ Մենք դրանից հետո գուցե ավելի պահանջկոտ ենք մեր արվեստին ընդհանրապես։ Մենք ցանկանում ենք, որպեսզի այդ արվեստը իր այսօրվա ասելիքով համապատասխանի մեր ապրածին, լինի մեր ապրածին հավասար։ Ոչ բոլոր դեպքերում է դա լինում։ Հիմա մեր իրականությունը թատրոնում փնտրել թե չփնտրել։ Ընդհանրապես թատրոնում այնքան էլ իրականություն չեն փնտրում։ Այնտեղ որտեղ վերջանում է իրականությունը, սկսվում է թատրոնը։ Թատրոնում փնտրում են հավանաբար իդեալ, արժեհամակարգ, հայացք իրականությանը, մարդուն, պատմության եւ կոնկրետ ժամանակի մեջ դժվար է ասել անգլիական իրականությունը Շեքսպիրի ժամանակների, այդպես նույնությամբ արտացոլված է Շեքսպիրյան դրամատուրգիայում։ Դա մի քիչ ավելին է, քան իրականությունը, գեղարվեստական ընդհանրացումների մասին է խոսքը։ Եվ այսօր իհարկե ինչ վերաբերում է բուն հայկական, բայց կրակ իրականության մեջ է։ Անշուշտ, կրակը իրականության մեջ է, բայց իրականությունը դեռ չի շնչում, քանի դեռ արվեստագետը չի իմաստավորել այդ իրականությունը իր հայացքով։ Մեր արվեստագետները պատրաստ չեն։ Ինչու պատրաստ չեն, նրանք անում են, եթե նույնիսկ Շեքսպիրն այսօր բեմադրում, դասական գործ, հա, ապա դրանով արձագանքում են նաև մեր իրականության մեջ այսօր հազարումի երևույթների։ Բայց իհարկե ես համաձայն եմ ձեզ հետ, որ հայ դրամատուրգիան ժամանակակից դեռ այն լիարժեքությամբ չի ներկայացված մեր թատերական խաղացանկերում եւ գուցե դեռ այն խոսքը չի ասել մեր կյանքի մասին, որ մենք սպասում ենք։ Ասում եմ այդ մասին համարձակորեն, որտեղ ինքս էլ եմ այդ ժանրում աշխատում, պիեսներ ունեմ բեմադրված, հուսամ 1-2-ը գուցե ոչ վատ, բայց այնուամենայնիվ մենք այսօր դեռևս ունենք այդ մեր առջև դրված այդ հասարակական սպասումը, պահանջը, որտեղ այո, մեր ապրածը դեռ
համարժեք արտացոլումը չի գտել մեր այսօրվա դրամատուրգիայում։ Այսինքն դեռ վատ է վիճակը դրամատուրգիայում։ Ես չեմ ասում, որ դեռ վատ է, բավականին լավ ներկայացումներ եւ լավ պիեսներ կան։ Այսօր նույնիսկ դեպի դրամատուրգիա եկան մարդիկ, ովքեր երբեք չէին պիես գրել։ Աշխուժություն կա եւ վիպասանները սկսեցին գրել պիեսներ, նույնիսկ գրաքննադատները։ Ինչու՞։ Որովհետեւ յուրաքանչյուր ժամանակ հավանաբար իր ժանրային դեմքը ունի։ 60-ականները օրինակ լիրիկական ժամանակ էին, եթե մենք այդ ժամանակվա մեր գրականությունը եւ արվեստը հիշենք։ 80-ականները հրապարակության ժամանակ էին։ Իսկապես բարիս բուն իմաստով հրապարակներն էին խոսում։ Այս ժամանակները 90-ականներից սկսած դրամատիկական են։ Եվ դրամատիկական ժանրը, թատրոնի դրամատուրգիան գուցե ավելի է մոտ կյանքի ներվերին եւ մյուս կողմից գրողին հնարավորություն է տալիս անմիջականորեն կապի մեջ մտնելու հանդիսատեսի հետ, որովհետեւ 500 օրինակով տպագրված գիրքը գուցե եւ հասցեատես չգտնի։ Հասկանալ եմ։ Որ դպրոցն է մեր թատրոնի հիմքում այսօր։ Լավ հարց եք տալիս, որովհետեւ ժամանակին իհարկե մեր թատրոնը հիմնականում եւ դա այդ մեծ երկրի այսպես գաղափարական պոստուլատներից մեկն էր, հիմնականում զարգանում էր Ստանիսլավսկու թատերական համակարգի վրա։ Հայ թատրոնում իհարկե կային սեփական դեռևս պատմականորեն ձևավորված երկու հիմնական ուղղություններ՝ արևելահայ թատրոնը կյանքի թատրոն, արևմտահայ թատրոնը երազանքի եւ իդեալի թատրոն։ Երկու օրինակ բերեմ, որ պարզ լինի։ Ավետավետիսյան արևելահայ թատրոն, կյանքի թատրոն, Հրաչյա Ներսիսյան արևմտահայ թատերական մշակույթի ծնունդ, իդեալի ու երազանքի թատրոն, եւ այս երկուսի համադրությունը այստեղ մեր հայկական թատերական իրականության մեջ սա էր։ Հիմա բավականաչափ հնարավորությունները ազատությունը տվել է այդ հնարավորությունը գեղագիտական ամենատարբեր ձևեր փորձելու եւ բրեխտյան սկզբունքը եւ անել աբսուրդի թատրոնի գեղագիտությամբ եւ փորձարարություն պահպանվում է նաեւ շատ դեպքերում մեր ազգային տրադիցիոն համակարգը եւ սա լավ է։ Եվ սա լավ է։ Դուք անուններ տվեցիք, որոնք շատ լուրջ դերակատարություն ունեն թատերական աշխարհում առհասարակ։ Ես այսօր թերթում էի անվանակարգին առաջադրված պիեսները, գերակշիռ մասը թեթևաշունչ պիեսներ են, դյուրամարս, մի անգամվա, երկու անգամվա համար։ Մեր ուժը չի պատում լուրջ գործերին ձեռք զարնել, թե դրանք պահանջված չեն այս ընդհանուր խաղացանքը։ Ես հետո գալու եմ, թե ինչով են տարբերվում, ինչ խաղացանքով են տարբերվում մեր թատրոնները իրարից։ Ընդհանուր խաղացանկի վերաբերյալ ձեր դիտարկումը գուցե հետաքրքիր է եւ գուցե դա պայմանավորված է հնարավորինս հանդիսատես թատրոն բերելով, թեպետ նույնիսկ այդ այսպես կոչված հանդիսանքային կամ ավելի շատ կոմերցիոն ներկայացումները դարձյալ գեղարվեստական առումով պիեսները, որ ընտրվում են, փորձում են հնարավորինս լավ դրամատուրգների գործեր ընտրել, բայց դրա կողքին նաև, ինչպես ասացի, խաղում են Շեքսպիր, խաղում են Վալեխո, խաղում են Էդուարդո դե Ֆիլիպո, որն արդեն եւ դա նույնպես ստեղծում է այդ բալանսը։ Գուցե հիմա նժարը մի քիչ թեքվել է դեպի ավելի այդ ձեր ասած կողմը, բայց դա ժամանակի թելադրանքն է, թեպետ կարծում եմ, որ այդպիսի գեղագիտական լուրջ, սոցիալական ասելիք, գեղագիտական ասելիք, հոգեբանական, փիլիսոփայական ասելիք, այդպիսի խաղացանկը պաշտպանություն պիտի ունենա եւ աջակցություն ստանա ավելի։ Եվ ներկայացումը հանդիսատես չունի կամ քիչ հանդիսատեսում, ում մեղքն է դա։ Գիտեք, մեր թատրոններում վերջին շրջանում, որքան ինձ է հայտնի, հանդիսատեսի ճգնաժամ չկա։ Չեմ կարող ասել, որ դահլիճները միշտ մինչև վերջին աթոռը զբաղված են, բայց մարդիկ թատրոն գնում են եւ երիտասարդներն են գնում թատրոն։ Իսկ երբ հանդիսատես չկա, ուրեմն պետք է մտածել խաղացանկային քաղաքականության մասին եւ գուցե մտածել, որ դու չունես այն մագնիսները դերասանական, այն փարոսները, որոնք կանչում են։ Մենք իսկապես ունենք այսօր լավ սերունդ է գալիս երիտասարդներ, որոնք ինչքան էլ ասեն թատրոնը մեռնում է կա թե չկա, եթե երիտասարդների այդպիսի հոսք է գալիս թատրոն, ուրեմն երիտասարդները չեն գնում մեռնող տեղեր։ Երիտասարդը
բնազդով ապագայի մարդ է, գնում է այնտեղ։ Լավ տաղանդավոր երիտասարդներ կան, բայց խարիզմատիկ դերասանի խնդիրը դեռ կա։ Շատ կարևոր տեղ եք եկել, շատ կարևոր։ Նոմինանտներից ում է ճանաչում հանդիսատեսը։ Ճանաչում ասելով ես նկատի ունեմ, երբ հանդիսատեսը հատուկ նրա համար է գնում այդ ներկայացումը նայել։ Գուցե դրանից հետո արդեն սկսի գնալ, որովհետև երբ Ֆելինին Մարչելո Մաստրոյան երբ բերում առաջին անգամ իր ֆիլմում նկարահանելու ով էր նրան ճանաչում։ Մի պատկերավոր արտահայտություն ևս, երբ ներկայացում ես դիտում, երկու հիմնական ավարտ ունի այդ դիտելը, երբ դու գնում ես էներգիա ես վերցնում այդ ներկայացումից, էներգիա ես վերցնում, լցում ես այդ էներգիայով եւ երկար ժամանակ դա այն մտապահում է քո մեջ։ Երբ գնում ես ներկայացում ես դիտում, ավարտվում է ներկայացումը, երբ դու դատարկվել ես, քո էներգիան տվել ես։ Դուք հասկանում եք ես ինչ անջրպետ եմ դնում այստեղ։ Այստեղ որտեղ պիտի փնտրել այն սահմանագիծը, երբ պիտի գնահատել այդ ներկայացումը, դա ինչ պոզիտիվ էր հանդիսատեսի համար, թե ընդհակառակը խաբված էր այդ հանդիսատեսը, ով գնաց ներկայացում։ Եթե հոգեբանական ընկալման եւ մասին է հանդիսատես թատրոն հարաբերության, ապա հավանաբար դա պոզիտիվ այն ներկայացումն է, որը օգնում է մեզ դառնալ ավելի լավը, քան կանք։ Գոնե մի քանի ժամ։ Երբ ես ներկայացումը տալիս է, սնում է էներգիա։ Գիտեք, նույնիսկ ամենավատ մարդը, երբ Համլետ է նայում, հոգեբանորեն Համլետի կողմից։ Իհարկե, համաձայն եմ, միանշանակ, չնայած դիագներով է ավարտվում Համլետը։ Մեր դերասանները մի ժամանակ վատ էին ապրում։ Հիմա սկսել են լավ ապրել։ Համեմատաբար։ Ինչի շնորհիվ, ինչ է տեղի ունենում։ Նախ բոլորս էինք 90-ական թվականներին շատ վատ ապրում, հիմա սկսել ենք համեմատաբար լավ ապրել, այդ կա։ Հավանաբար կինոարտադրությունն է աշխուժացել, հեռուստասերիալները, կրկնօրինակումները, գովազդներում նկարահանվելը, սա է, որ գուցե մի քիչ ավելի սոցիալապես ապահովում է դերասաններին, բայց ըստ էության ջլատում է նրանց ուժերը։ Եվ խոտանն էլ հետն է բերում։ Իհարկե ջլատում է նրանց ուժերը։ Այստեղ է առաջանում մեր արչև պրոֆեսիոնալ է կանգնած, թե սիրողական։ Դեմքեր ես տեսնում առաջին անգամ եւ չգիտես նա պրոֆեսիոնալ դերասան է, թե դուք նկատի ունեք կինոսերիալներ։ Սերիալներում ավելի շատ են հանդիպում, չէ՞։ Թատրոնում բացառվում է, որ թատրոնում դա բացառվում է, տիպաժ հասկացողությունը թատրոնում շատ կարող է անխոս դեր խաղալ, թեպետ դա էլ ահագին լուրջ բան է։ Կինոն դա ընդունում է սերիալային սկզբունքները նույնպես, բայց ես օրինակ համաձայն չեմ այն կարծիքին, որ սերիալները օգնում են, որպեսզի դերասանների վարպետությունը աճի։ Դերասանների վարպետությունը աճում է դասական խաղացանկի վրա։ Գիտեք, մեծ նպատակներ եւ մեծ խնդիրներ լուծողն է մեծանում։ Բայց նրանով էլ ապրում է դերասանը։ Նրանով ապրում է։ Այնպես որ դա անշուշտ որոշակի մակարդակ կա, բայց քանի որ այդ սերիալները հիմնականում կենցաղագրական են, սա էլ առանձին խոսակցության նյութ է, բայց ոչ թատրոնի օրվա կապակցությամբ, ապա իհարկե այստեղ թատրոնի դերասանի համար խնդրեմ կա։ Ցանկալի կլիներ, որպեսզի դերասանը ինքնաբավ իր թատրոնում, իր Էդուարդո դե Ֆիլիպոյով կամ Պերծեյթունյան խաղալով կամ Չեխով խաղալով կարողանար արժանապատիվ ապրել։ Պերծեյթունյան ասեցիք, ես Զորայր Խալափյան հիշեցի։ Ուր է այդ փայլուն դրամատուրգը։ Իսկապես Զորայր Խալափյանը մեր լավագույն գրողներից էր, ամենաբեղմնավոր գրողներից, ժամանակին մեր ռուսական թատրոնում մեծ հաջողություն ունեցավ նրա պիեսը, նաև պատանի հանդիսատեսի թատրոնում, հավանաբար կարելի է վերադառնալ պարզապես նայելով, թե տվյալ ժամանակի ռեալությունների եւ այսօրվա իրողությունների այդ համադրությունը մի հատ պետք է տեսնել, արժե վերադառնալ Զորայր Խալափյանին եւ ընդհանրապես ես կարծում եմ, որ միայն դրամատուրգիայի խնդիր չէ։ Ես կարծում եմ, որ հայ արձակը միշտ սնել է մեր թատրոնը եւ բավականաչափ լուրջ
աշնան արև ներկայացումը, որը արդեն համարվում է այսպես ասած ոսկե ֆոնդի ներկայացում դրամատիկական թատրոնի պիեսի հիման վրա չէր, այլ Հրանտ Մաթեոսյանի արձակ ստեղծագործության։ Եթե մեր ռեժիսորները մի քիչ ավելի ուշադիր լինեն ժամանակից հայ արձակի հանդեպ, կարծում եմ մեր խաղացանկը լրջորեն կհարստանա հետաքրքիր բեմադրությունների։ Թատրոնի եւ թատերական գործունեության մասին օրենքը ինչ եղավ, ուր գնաց։ Ահա, դա կարծեմ ես դեռ աշխատում եմ 2008 թե 9 թվականին արդեն ուղարկվեց ազգային ժողով, որքան ես հիշում եմ։ Այսինքն 5 տարի է մենք սպասում ենք։ 5 չէ, 2009 թվականը ու 3 հավանաբար։ 7-ին է մտել օրակարգը։ Մենք աշխատում էինք 7-ին դեռևս այդ օրենքի վրա աշխատում էին եւ չլինելով այն ժամանակ մշակույթի նախարարության աշխատակից, ես մասնակցել եմ մի քանի քննարկումների։ Ավարտում ենք ուղղակի, սպառվել է։ Որևէ հիմք կա արհամարելու այդ օրենքը։ Չգիտեմ, այդ օրենքի հանդեպ վերաբերմունքը կարելի է արդյոք այդպես բնորոշել։ Կարծում եմ, որ այդ օրենքը պետք է վերջնական գուցե քննարկման դրվի մի հատ էլ մասնագետների եւ ազգային ժողովի արդեն մենք դրա կարիք ունենք։ Դեպուտատների հետ ինձ մենք ունենք, որտեղ գիտեք, նախ ես կցանկանայի, որպեսզի թատերական թատրոնի օրենք լինի, դա կինոյի օրենք լինի, այսինքն մշակութային մեր տնտեսությունը կարգավորող, հա, օրենսդրորեն կարգավորող, որպեսզի մեխանիզմներ լինեն թատերական գործը կամ կինոգործի ֆինանսավորումները խրախուսելու, խթանելու համար, եթե այդ օրենքները այդպիսի մեխանիզմներ նախատեսեն, բավական ճկուն փորձ կա եւ Ֆրանսիայում եւ Գերմանիայում, ապա այդ օրենքներն իսկապես հագին կօգնեն մեր թատերական կյանքին եւ գեղարվեստական կյանքին։ Ես էլ եմ շնորհակալ։ Մարտի 27-ը թատրոնի միջազգային օրն էր, որի առիթով էլ մենք հրավիրել էինք գրող դրամատուրգ Դավիթ Մուրադյանին։ Այսքանը։ Հաջողություն։